Կուրսկին մարս, ամեն մերցունի մեկ պատասխանը, այժմ ուսումնասիրենք այս հարցը, որպեսի ձեզ համար պարզ լինի, որովհետև ես դիտում եմ և Հայաստանում և աշխարում հայերի ոգևորությունը կամ դժգոհությունը վախը, սա այդպես չէ իրականում, իրականությունը այլ է, ինչի Ուկրաինան մտավ Կուրսկի մարս, Եվ ինչի Ռուսաստանը թույլ տվեց դա, ինչն է պատճառը։ Դրա համար ամեն մի հարցի համար գտնենք մի պատասխան, բացի դա նաև ուսումնասիրենք այն, ինչը որ մինչ այժմ կատարվել է, առաջին, երկրորդ համաշխարհային պատերազմներ, այլ պատերազմներ, եւ հասկանանք, որ այդտեղ ով ինչ կարողություն կարող էր ունենալ կամ ուներ, բայց հակառակը ինչ ստացվեց։ Եթե մենք դիտարկենք երկրորդ համաշխարհային պատերազմը Ստալինգրադի մոտ արդեն ռուսները այլևս զորք չունեին, իսկ 300 հազարանոց Պաուլուսի, գեներալ Պաուլուսի, ֆելդմարշալ Պաուլուսի զորքը հանձնվեց։ Այս ամենը, ինչպես նաև Արցախյան պատերազմը, երբ որ դիտում ես, եթե Նիկոլա Դավաճան էր, ինչպես Ստալինը, բայց եթե գեներալները չլսեին նրան, զինվորական բարձր սպաները չլսեին նրան, ապա երբեք Արցախը չէր հասնվի կամ Հայաստանի մի մասը չէր հասնվի, այսինքն բոլորը պայմանավորված էր։ Իսկ այս Կուրսի մարզի պատերազմը, այլ պատերազմ է, սա ամենասարսափելին է, և ձեզ զգուշացնեմ, որ հիմնականում Եվրոպայում մեծ քաղաքներում գտնվող հայերը հեռացեք մեծ քաղաքներից, հատկապես արևելյան Եվրոպայի, հատկապես հին սոց երկրների մեծ քաղաքներից։ Ինչ է կատարվելու։ Երբ մենք դիտարկում ենք Կուրսկը և ուկրաինացիք ֆիլմերը դիտում եք, պարտորեն ռուսական դրոշակները ցած են գցում, իրենց դրոշակներն են բարձրացնում, և եթե դիտենք Կուրսկի մարզը, այստեղ շատ փոքր տարածություն է Ռուսաստանի համար, և Ուկրաինայի հետ կցուցադրեմ այժմ նաև որտեղ է գտնվում, և սա հենց խաց է, սա ոչ թե ուկրաինացի քարցակվեցին, ռուսները թույլատրեցին, որ նրանք այստեղ մտնեն, կամ ռուսական զորքը, զենքը թույլ է, ուկրաինականն է ուժեղ, երբ որ արտասահմանը Ուկրաինային օրը մի երկու տանկ, մի երկու ինքնաթիռ է տալիս, դա այդպես չի, սա հատուկ անգլիացիք մտածել են, որպեսզի ձեր նմանները չհասկանան։ Մարդիկ, որոնք ձեր նմանները, ես չեմ ասում, որ չեք հասկանում, այլ այն մարդիկ, որոնք իրենց ամբողջ ստրուկտուրան և իրենց կենսագրությունը ծայրից ծայր չեն ուսումնասիրել։ Եվ եթե դիտարկում եք, այստեղ կրկնություն է, այլ բան չկա, ինչ է սա նշանակում։ Հիշեք, այստեղ Դոնեսկ, Լուգանսկ, Դնեպրոպետրովսկը և այստեղ Կիևն է, իսկ այստեղ Կուրսկը և Ռուսաստանի այդ մարզը այստեղ է։ Ուկրաինան ինքը Սովետական Միության մեջ երրորդ ամենամեծ տարածություն ունեցող հանրապետությունն էր։ Եթե ճշմարիտ խոսենք, ապա սա ռուսներին էր հրիմը, այստեղ Խրուշչովի ժամանակ փորձում էին նույնպես կապ հաստատել այս ճանապարհով, և հենց այդ ժամանակ ուկրաինացի և ռուսները չէին համաձայնվում որը որքան որ կողմից, և նա կցեց այդ անգլիական լրտեսը կցեց Ուկրաինային, որպեսզի տեղի ունենար նաև այս ամենը։ Բայց եթե մենք դիտարկում ենք այս 2001 թվականից այս կողմ,
Ապա ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել հետևյալը՝ ռուսական դրուժբա նավթ ու գազը այսպես էր գալիս։ Մի քանի ճանապարներով մտնում էր տարբեր երկրներ։ Եվ երրորդը նաև սոցերկրներ։ Եվ Ուկրաինան դա պատահական չէր, դա հատուկ անգլիական լրտեսներ Ուկրաինայի ղեկավարները, դրանց բոլորին էլ ներկայացել են մեկ այլ ֆիլմում, դիտեք դա, եթե ցանկանում եք, եւ այնտեղ տրված է, թե որը ինչ սրիկայություններ կատարեց եւ Ուկրաինայի, եւ աշխարհի, եւ հենց հարևան եւ բարեկամ ռուսների հետ։ Եվ քանի որ նրանք փակեցին այս ամենը եւ այդտեղ ամենաբերքառատ հողերը գտնվում են Ուկրաինայի այս մասում, եւ նույնիսկ մոտարապես 2 մետր բերքատու հող է, իսկ բերքատու հողը աշխարհում շատ քիչ է։ Եվ հենց այստեղ, եւ հենց այս հողերը գնացին անգլացի, անգլացի ամերիկացի եւ հրեաները, եւ Ուկրաինան ծորեն եւ եգիպտացորեն, երբ որ արտադրում էր ուղարկում տարբեր երկրների, դա հենց նրանք էին կատարում, ոչ թե կատարում էր Ուկրաինան այդ գնաց հողերում։ Ինչպես սա է ծաղրացու նշանակով, նույնն էլ սա այս ծաղրացուին նշանակել են, որ այս գործողությունները կատարի, մինչև վերջ չեք էլ հասկանա, նույնիսկ չեք էլ հասկացել մինչ օրս, որ Ստալին սկսած իրենց Պյոտրից մինչև օրս բոլորն էլ լրտեսներ են եղել անգլիական, ոչ մեկը հավատարիմ, ոչ մեկը Ռուսաստանի համար պայքարած չէ, ինչ հրաման ստացել են դրսից, այդ էլ կատարել են։ Նիկոլի եւ սրանց մեջ տարբերություն չկա, տարբերությունը միայն նա է, որ սրանց ավելի մեղմ են հայոյում, քան Նիկոլին, ինչպես Ալիևն է հայոյում։ Եվ այստեղ ամերիկացիք հիմնականում, բացի դա, նաև տեղադրեցին այս մասերում, եւ Խարկովի այս մասերում տեղադրեցին այնպիսի սարքեր, որպեսզի Ռուսաստանին հսկեն։ Սա պատճառ դարձավ, որպեսզի նաեւ աշխարհն էլ այլ բան չկասկածի, իբր Պուտինը մտավ Ուկրաինա 22 թվականին։ Եվ այսօր ուկրաինացիք մտել են Կուրսկի մարս, ուկրաինացիք էստեղ են։ Սա ինչ է նշանակում։ Պուտինը ավելի է թողնելու, որ ուկրաինացիք ավելի խորանան Ռուսաստանի մեջ, եւ այդ հենց այդ ժամանակ ամերիկացիք, անգլացիք բաց են թողնելու արդեն եվրոպական երկրների զորքերին, իբր իրենք այլ գործով են զբաղված, ֆրանսիական, գերմանական, լեական եւ այլն, նույնիսկ այս երկրների զորքերը, պրիբալտիկական զորքերը, բոլորը միասին մի 250-300,000 զինվոր կմտնեն այստեղ։ Սա է խայցի ամենակարևոր տեղը։ Եվ այստեղ Պուտինը կհայտարարի, ինչպես հայտարարել էի, որ եթե որևէ մի օտար երկրա զինվոր մտնի Ուկրաինա, բայց այժմ մտել է նաև Ռուսաստան, ես պետք է ռմբակոծեմ ատոմային այդ երկրները։ Հենց սա է այս խայցի պատճառը, դրա համար եմ ասում մեծ քաղաքներից հեռացեք, թեկուզ 1-2 ամսով մինչև այս ամենը կատարվի։ Ինչ է կատարելու։ Հենց Բելարուսում ունի արդեն տեղադրած այդ ամենը, սրանց փոքր հարվածներով կվերացնի, մի 2 քաղաքների վրա մեծագույն կգցի այստեղ, մի քանիսը այստեղ, եւ այսպես շարունակ կթողնի այդտեղ, այս մոտ մի 2 տեղ կհարվածի Ֆրանսիային, մնացածին հարվածելով, որպիսի խեղաթյուրվի բնակչությունը եւ ոչնչանա բնակչության մի մաս։ Հենց սա է։ Այստեղ պրիմիտիվ խաղ է, եւ ձեզ ներկայացնում են, սա գնաց այնտեղ, այսպիսի շորեր հակած, սրանց արտասանեց, նա սրանց արտասանեց, սրանք բոլորը խաղեր են, այդ խաղերը պետք է հասկանալ։ Եվ այստեղ
Հնարավոր է նաև, որպեսզի նրանք նաև ռմբակոծան Ռուսաստանի այս մասը, բացի Մոսկվան։ Եվ հնարավոր է նաև նրանք էլ ռմբակոծեն, սա փախչի իր այդ բունկերում, փախքվի եւ այդպես հարցը լուծվի, իսկ հենց այդ ժամանակ, երբ որ այս ամենը կկատարեն, ինչ տեղի կունենա։ Այստեղ միացյալ պատերազմի ժամանակ սրանք բոլորը միավորվելով կստեղծեն առիթ, որպեսզի Ռուսաստանը իրենց ռմբակոծի եւ հասկացեք, եթե այս տարածությունը վերցնենք եւ մոտավորապես 600 ատոմային բոմբ է այստեղ գցում, ապա 50-ից 60% է խելագարված, խեղաթյուրված մարդիկ կլինեն այստեղ։ Սա է պատճառներից մեկը իր շրջակայքը սրբել, մաքրել, խեղաթյուրել, որքան հնարավոր է, որպեսզի ավելի կառավարելի լինի։ Իսկ այս պահին ամերիկացի կասեն, որ մենք Եվրոպային պաշտպանելու համար ինչպես Պաղեստինի, Իսրայելի հարցներ ժամանակ չունեն, եւ թուրքերը ներխուժելով կոչնչացնեն Հայաստան։ Հենց սա ոչ թե ուրախանալու պահ է հայաստանցիների համար, այ տեսեք Ուկրաինան ինչ է անում, սա խայցն է, եւ դրանից հետո կրկնեմ, այս խայցից հետո ուկրաինացիք ավելի խորն են մխրճվելու Ռուսաստանի մեջ, սրանք իրենց ձորքերը կուղարկեն Եվրոպան, եւ հենց այդ ժամանակ նա կսկսի ռմբակոծել սրանք։ Հենց այդ ժամանակ, երբ որ ճիշտ է, սա ընդհանրապես չի խառնվելու, սա ընդհանրապես չի խառնվելու ոչինչին, միայն վերջում գալու է բաժանի, ասի դու ես, դու են, դու են, ինչպես միշտ է կատարվել, իսկ ամերիկացի կասեն եվրոպացիներով են խառը, չկարողացան պաշտպանել նրանց օթային պաշտպանությունները, դրա համար այդ հարվածները տեղի ունեցավ, եւ մեր իմացած տվյալներով Լավրովը արդեն ունի այն ծրագրերը, որը նույնպես լրտես է անգլիական, այս Կայզյոլին արդեն ներկայացել է, որ քաղաքների վրա գցի, որոնք արդեն իբր կանջատվեն կամ ավելի հզոր զենք է գցել, ավելի արագ չկարողացան խփել ամերիկացիները, այստեղ այդ պահին ավելի կշատանան նրանց ինսպեկտորները, որպեսզի այդ օթային պաշտպանությունները անջատեն կամ այլ ուղղությամբ ուղղեն, որպեսզի ռուսական ատոմային զենքերը Եվրոպան ներխուժի։ Հենց այդ պահին էլ տեղի կունենա նաև այս հարցակումը, ինչպես նաև Իսրայել, Իրան եւ մեզ մոտ Վրաստան, Հայաստան, Իրան, այդ երեքի վրա միանգամից հարցակում են Իսրայելը, Թուրքիան, Ադրբեջանը։ Դրա համար որպեսի պատրաստվեիք, պատրաստվելու փոխարեն սազն առած բոլորը ամեքը ձեր սազն եք նվագում, չհասկանալով, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Այս նույնը կատարել են առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, այսպիսի քայլեր տարբեր երկրների նկատմամբ կատարել են երկրորդ համաշխարհային, եւ դրանից առաջ վերջին 3000-ամյակում, ինչ նրանք իշխում են անգլիացիք, կատարել են հազարավոր նման դեպքեր, ինչպես Հայաստանն են, հայերն են, նախ ասել են կոգնենք, ոսկիները վերցել, հեռացել, հետո հակառակորդին տրամադրել են, որպեսզի արագ մորթեն վերացնեն այդ ազգերին, ցեղերին։ Դրա համար է, որ ասում եք ասորիներ եւ այլն վերացան աշխարհի երեսից, այդ պատճառը հենց դա է։ Եվ այսօր նույնն է կատարվում, դրա համար, երբ որ ասում են, որ զգուշ եղեք կամ պաշտպանվեք, կամ 14 թվականից մինչ օրս միշտ ասում եմ զենք, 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 դուք ձեր երկրում եք գտնվում, ահուվախի մեջ գտնվելու փոխարեն, թուրքը հարձակվելու է տանկերով եւ զորքով, ցանկացած թաղամասում կարող եք ոչնչացնել 20 անգամ ավելի թուրք, քան նրանք ձեզ, եւ այդ պատերազմը կշահեք ժամանակով, մինչեւ վերանա այս
աղետ է այստեղ, սա է ամբողջը, եւ բացի դա նաեւ հնարավոր է, որ այստեղ Չինաստան, Հնդկաստան բախումները լինեն, դա արդեն ոչ թե հնարավոր է, սխեման ամբողջությամբ ստացել ենք, բայց որը որ ամենակարևորն է, ձեզ եմ ներկայացնում։ Կարող եք այս ֆիլմը պահպանել եւ հետագայում տեսնեք, որ այս ֆիլմում ինչ ասվեց, նույն սցենարով կատարվել է, եւ այս մասին նաեւ շատ շուտ աղոտ հիշում եմ, մի 2-3 րոպե ասել եմ, որ խայծ է լինելու, խայծի պատճառով է լինելու ատոմային զենքերով հարձակումը Եվրոպայի վրա։ Եվ այսօր տարբեր հիմար մտքեր եմ լսում, տարբեր բաներ սկսել են արդեն հիմարություններով զբաղվել, բացի դա ես չեմ հասկանում, Հայաստանում իրոք մարդ չկա, որպեսի նաև այսօր Նիկոլը ոչնչացնում է Հայաստանի տեխնոլոգիական գրադարանը, այսօր կարդացի, դա ինչ է նշանակում, դա մի մեծ հարստություն է, եւ որ պատերազմը ավարտվի եւ հայը իրոք հայավարի պաշտպանվի, այդ գրականությունը ամենամեծ ուսուցիչն է, որպեսի դրանից հետո Հայաստանը արագ սկսի զարգանալ, եւ Բագրատ սրբապղծի հետևից գնալու փոխարեն հավաքվեք եւ թույլ մեկ տա, որպեսի այդ գրադարանը, դա գումար է, դա գումար է դրված, երբ որ ձեր երեխան սովորելով դա ստեղծելու է մեծ արժեքներ այսօրվա նաև մի 40-50 տարեկանների հետ միասին։ Ես նույնպես իմ տանը նաև այստեղ արտասահմանում ունեմ տեխնիկական մեծ գրադարաններ, գրադարան տեխնիկական, դա ավելի կարևոր է, քան ինչ-որ գրադարան, քանի որ դրանով է կատարվելու մեր առաջընթացը։ Եվ պատմությունը, երբ որ ասում եմ Քարահունջը կամ Տաթևի վանքը պաշտպանեք, կամ այսօր այդ գրադարանը, կամ ինչ է Նիկոլայ այդ ամենը կատարում, եթե մենք վերցնում ենք Նիկոլի շարժուձևը, եթե կոնսերվատորիա է փակում, փակում է պոլիտեխնիկը, փակում է համալսարանը, հետո գիտահետազոտական այդ գրադարանը, ապա ինչ է կատարվում, երբ որ Հայաստանին գրավում են եւ արտասահմանը իբր ազատում է Հայաստանին, Հայաստանը ոչինչ չունի, դա միայն գյուղատնտեսական բառադի ապրող երկիր է, իսկ եթե կա օպերայի, բալետի թատրոնը, կա կոնսերվատորիա, կա այդ ամեն ինչը եւ միություններ, այդ դեպքում աշխարհը կհասկանա, որ այստեղ կեղծիք է, դա հատուկ Նիկոլին նման տականքին նշանակել են, ինչպես սրանց, որպեսի կատարեն անգլիացիների հրահանգները, այստեղ ուրիշ ոչինչ չկա, դրա համար երբ որ ասում են պետք է առաջին հերթին անապաղ վերացնել, եւ այսօր փափուկ բարձ եք դրել ձեր գլխի տակ, որ ընտրությունները Ամերիկայում պրեզիդենտի ընտրությունները լինելու, դա կապ չունի հենց այդ պահին, հենց հիմա են սկսելու այս ամենը, մի քիչ էլ բաց կթողնի Պուտինը, որպեսզի նրանք առաջ շարժվեն ոգևորված, հետո կսկսվի այս ռմբակոծությունը եւ ամբողջ ձորքը թողնի կփախչի, սա է, սա իսկ ինչի չեն նաեւ խառնվելու սրանց սանք եւ ամերիկացի, քանի որ ռուսների եւ թուրքերին պատրաստում են որպես բորենիներ, իսկ սրանց պատրաստում են որպես ոչխարներ։ Ռուսաստանում բնակչությունը շատ քիչ է, 1 քառակուսի կիլոմետրի վրա, Ադրբեջանում է ավել, Թուրքիան եւ Ղազախստան, Մազախստան, երբ որ այդ ամենը միանում է իրար, ապա այնտեղ նույնպես բնակչությունը քիչ է, բնակչությունը շատ է այստեղ, դրա համար ոչխարներին այստեղ պետք է բորենիները ոչնչացնել, սա։ Եվ վերջում հիշեք, Տերը իր ձեռքով ոչինչ չի կատարում, անգլիացի մեղավոր են բոլորը բացի իրենց, վերջում կգա եւ կարգավորի նոր աշխարհ, ինչպես միշտ է եղել, կգրեն իր ուզած պատմությունը, որը կընդունեք Սուրբ
կրկին նման։ Կթշնամանան բազմաթիվ ազգեր ու ցեղեր, ինչպես դա նրանք միշտ կատարում։ Դա է հեշտագույն կառավարման ձևը։ Հենց այդ ժամանակ կսկսվի Հայաստանի Հանրապետության ավարտը եւ մեծ թուրը։ Դրա համար, երբ որ սկսեմ եք հիմարությունների հետևից ընկնել եւ հիմարություններ խոսել, ապա սպառվեք նաեւ նրանով, թե սա իրենից ինչ է ներկայացնում։ Երբ որ ես արդեն տեղյակ էի հենց առաջի մի քանի ժամից, որ սրանք ներ են ուժել ուկրաինացի կուրս, հասկացա, որ արդեն սա պիկն է եւ սա վերջն է։ Վերջն է եւ սկիզբ է երրորդ համաշխարհայինի պիկի։ Եվ այստեղ մենք Նիկոլ պարասնելով մնացինք որբի կարգավիճակով, ոչինչ չգնացին եւ այսօր երկու կողմից հարվածի տակ ենք, ինչպես վրացին, ինչպես Իրանը, չգիտեմ, սա ինչպես կարող ենք կարգավորել, երբ որ ամերիկամետներն ասում են Հունաստանին է զինում Ամերիկան, բայց իրականում զինում է Թուրքիային եւ Ադրբեջան Իսրայելը։ Սա նույնպես կարող են նույնպես ֆիլմեր ուղարկել, որպեսզի դիտեք, թե որտեղով որքան զենք են նրանք ստան։ Դրա համար մեկը Ամերիկայի սիրելով, մեկը Եվրոպայի, մեկը Ռուսաստանի, այդպես էլ չհասկացաք, որ սա խաղ է։ Օրինակ Պուտինի համար նշանակություն չունի Ռուսաստանը 10 միլիոն կլինի, 6 միլիոն կլինի, թե 5 միլիոն կլինի, նա որպես լրտես 20 տարուց ավել նստեց, կերավ, խմեց, հիմա էլ կգողանան կտանեն, մնացածին փուրը կտա, որպես կվերջանան։ Նույնը էս ծարածույին, նույնը Նիկոլին։ Դրա համար նախ նրանք երբեք չեն թողնի, որ երկրի ղեկին մնան ազգայինները, դրա համար ազգայինները պետք է չշեշտեն, մենք ազգային ենք, մենք այս ենք, մենք այն ենք, նստեն, իբր ցույց տան, որ նրանց են ծառայում, բայց լրիվ հակառակը կատարել։ Նիկոլն էլ կարող էր դա կատարել, քանի որ ինքը ծաղարացու է, ասել չեմ հասկացել, ես եմ պատահել։ Եվ սա ամենաբարդ բան է, քանի որ գիտեմ նաև, որ Եվրոպայում մոտ 2 միլիոն հայ են նույնպես բնակվում եւ հիմնականում հայերը փորձում են մեծ քաղաքներում, եւ դրա համար նաեւ այս ֆիլմը պատրաստվել է, որպեսզի զգուշանակ եւ հասկանան, եւ նորից կրկնություն չլինի, ասել է, ամեն հարցի համար գտեք մեկ պատասխան, թե ինչի, ինչն է նպատակը սրա այստեղ, որպեսի ձեզ հասկանալի լինի, սա մտել է սրա երկիրը, այսքանը վերցրել, այստեղ կռիվ է գնում, սրանք էլ այստեղից եւ Կիևին մոտ եւ մտնում են Ռուսաստան։ Սա երբեք էս ոչխարը սա չեր կատարի, սա պայմանավորված է, Պուտինն էլ խեղճացած խոսում է, իսկ Լավրովը բերել է այն փաստաթուղթը, որը հետագայում, եթե կլինեն նաև գեներալներ Ռուսաստանում ազնիվ, կասեն, որ հատկապես որ քաղաքների վրա է գցելու ռումբերը եվրոպական որ քաղաքների վրա, մեծ երկրներում հիմնականում այս մի 4-5 մեծ երկրներում գցվելու է 3-4 հատ, իսկ փոքր երկրներում 2-1, նույնիսկ Հերոսիմայի չափ ավելի փոքր ռումբեր է գցելու։ Սա է, և մենք այսօր նորից պատրաստ չենք, և նորից այսօր թուրքը նույնն է կատարում, ինչպես 100 տարի առաջ, կատարի մոտ ժամանակներս, մոտ արդեն մեկ ամսվա ընթացքում արդեն պատրաստ կլինեն այդ ամենը, այսքանը։